Փետրվարյան աղետաբեր երկրաշարժերից հետո Թուրքիային ջրհեղեղ է պատուհասել։ Մայրաքաղաք Անկարայում երկրի ավելի քան տասնյակ շրջաններում սելավը կատվածահար է արել երթևեկությունը։ Փրկարարներն են վարորդներին օգնել դուրս գալ մեքենաներից։ Անկարայում մետրոյի կայարաններից մեկն է լցվել ջուրը։ Աղետի պատճառը երկրի տարբեր հատվածներում վարարած գետերն են, որոնք ափերից դուրս գալով կամուրջներ ու ճանապարհներ են քանդել։ Ռիզե նահանգում անասնագոմեր է քշել տարել սելավը։ Անտալիայում հարյուրավոր տներ ու ավտոմեքենաներ ջրի տակ են հայտնվել։ Ավելի քան մեկ տասնյակ տուժածի մասին է հայտնում Թուրքիայի առողջապահության նախարարությունը, որոնց նղափրկարարական աշխատանքները շարունակվում են։ Թուրքիայի հյուսիսում երեք նաև ուժեղ կարկուտ է եկել։ Գյուղատնտեսները ահազանգել են, որ բերքի մեծ մասը վնասվել է։ Օթերևութաբանները լավ կանխատեսումներ չունեն թուրքերի համար։ Մեկ շաբաթ անձրևը չի դադարի։ Գրանեմ Օֆսիսյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։